Ինչի տանը չեք մնում։ Dans 400 mètres, tournez à gauche sur boulevard Yves Farge. Puis au rond-point, prenez la première sortie sur D301 en direction de Սպասենք, Lyon. հո վերջացնի ես։ Հա։ Մենք բերեցինք, երեխաներին հասցրեցինք տեղ ու հասկացանք, որ մի օրով էլ կարելի է մենակով տեղ գնալ։ Շատ հաճախ չենք անում, բայց սիրում ենք տենց մեկ-մեկ փախնել երեխաներից, գլուխներս ազատենք ու մի քիչ զգանք մեզ ազատ մարդ, հա։ Գնում ենք մեր սիրած վայրը, մեր սիրած քաղաքը, քաղաքը։ Ազատ մարդու մայք է։ Ազատ մարդու մայք է ռեկլամ արեցի բրենդը, հա։ Մեր սիրած քաղաքն են գնում, այդտեղ տարիներ շարունակ գնում ենք, հանգստանում ենք, թե երեխաների հետ, թե մենակ ես ու Արմենը։ Après 200 mètres, Շատ ենք սիրում tournez à ու gauche, իհարկե ձեզ էլ ցույց կտանք D307, մեր սիրած boulevard վայրը, Yves որտեղ Farge։ ենք սիրում հանգստանալ։ Գնացինք։ When I'm lonely in the dark, I know you are with me, yeah. Don't you see that I need you so? Ու ես ինչ արև ա, օգնած պետք ա վերցնեինք, հա։ Սա-տիկի պլաժ ենք էդում։ Որո, կուպալնիկը մոռացանք։ Ոյ, հիմա ոնց ենք լողանալու։ Իրականում ծովային քաղաք ա։ Այդտեղ ամառն են գնում ժողովուրդը։ Ու ծովը վայելեն։ Մենք առաջի անգամը չէ, որ գնում ենք այս սեզոն։ Այս տարի ա։ Այս տարի ընդհանրապես։ Լողանում են տղա, ոչինչ։ Չէ, իրոք, այս հունվարին մենք ոչ մի անգամ չենք եղել այնտեղ։ Եղել ենք մայիսին, մայիս կամ օգոստոս կամ հուլիս ենք եղել, աչքերս փակ եմ խոսում, արևալը մի րոպե ժողովուրդ։ Ոյ, սա ֆայմ է էլի։ Ֆայմն ինչ ա որ չունես։ Էս ինչ լավ ա սենց։ Մի խոսքով, ձմեռը տեղ չենք եղել ոչ մի անգամ ու որ վերցնես ձմեռային տեղ չի, դա ամառային կուրորտային քաղաք ա, բայց դա մեզ չի խանգարում։ Մենք սիրում ենք այդ վայրը, մենք սիրում ենք այդ քաղաքը, նույնիսկ մի պահ ուզում էինք թոշակի ժամանակ գնայինք այդտեղ ապրեինք։ Հիմա դու էլի ուզում ես, թե չէ։ Չէ, հիմա երևի ավելի բերես, ավելի։ Հա, հետաքրքիր ա։ Մի մոմենտ ուզում էինք, որ հենց այդտեղ ոնց որ, երբ որ թոշակի անցնեինք, գնայինք այդտեղ ապրեինք, բայց հիմա էլ ավելի ինչ որ սենց սարերոտ, Անտառ։ ձենոտ, անտառոտ, չէ, ձուն չէ, ոչ չի։ Ձին դժվար կլինի, նամանավանդ թոշակին ժամանակ։ Ցավերով ես եմ քեզ։ Քո մասին եմ մտածում։ Ես ինչ, ես տունը նստած իմ համար կսպասեմ, մինչև դու ծանր, ծանր ցախը կկրես, կբերես, բուխարին կվառես։ Այո։ Մի խոսքով, գնում ենք մի օրով, երկար չենք մնալու, բայց ամեն դեպքում լավ ժամանակ անցկացնելու համար մի օրն էլ ա բավական։ Եղել ա, որ 3 օրով ենք գնացել, ավելի քիչ ժամանակ ենք տրամադրել ինչ-որ հետաքրքիր վայրեր գնալուն, քան թե մի օր։ Մի անգամ եղել ա, նույնիսկ գնացել ենք ու նույն օրը հետ ենք վերադարձել։ Ու ամեն ինչ հասցրեցինք այդ օրը։ Երեք հատ ռեստորան մտանք, խանութներ գնացինք, ման եկանք, պլաժ գնացինք։ Մի խոսքով, ավելի շատ բան արեցինք, քան թե կարող ա 3 օրում անեինք։ Հիմա տեսնենք այս անգամ ոնց ա անցնում։ Այդ տեղը էլի ենք եղել մեկ անգամ։ Այդ տան տիրուհին հայ ա, հայուհի ա, բայց մենք իրան ոչ մի անգամ չենք տեսել։ Ամուսինը ֆրանսիացի ա, կինը հայ ա, ոնց ենք իմացել, իրանց նամակի, պոչտայի, հա, պոչտա, հայերեն, պոչտի, պոչտա։ Մի խոսքով, նամակի տուփի վրա փոստարկղ, молодец։ Իվանից հիշեցի իրեն հաղորդումից, երաժշտական փոստարկղ։ Մի խոսքով, այդտեղ կարդացի, չեմ հիշում ինչյան էր ազգանունը, ասի, հայ են։ Հետո այդ մարդը, որ եկավ բանալիները տվեց, թե հարցրեց ոնց է անցնում, դուր ա գալիս, հաճելի ա թե ոչ, ինքը ասեց, իմ կինը հայ է։ Տենց իմացանք, որ հայ է։ Մի խոսքով, ու որոշեցինք նորից նույն տեղը գնանք, ինքը շատ հարմար է, զույգի համար է, ընտանեկան տարածք չի, ոնց որ զույգով ենք գնում այնտեղ, շատ մեծ չի տարածքը, բայց շատ հավեսին է, հեսա որ գնանք ցույց կտամ։ We both live life at full speed, easy to see. When we collide, no one walks away easy. I never thought you'd be the one. I never meant to take your heart. I never felt so hard. I never meant to be the one. I never thought I'd break your heart. After the stars have crumbled to dust, we still feel the warmth burning in us, burning in us, and it hurts so. Քանի ժամ արդեն ճանապարհին ենք։ 2 ժամ ու կես։ Քանիսն է։ 3 ժամ ու կես։ Մենք արդեն ժամ ու կես ճանապարհին ենք։ Կանգնեցինք, մի բաժակ սուրճ խմենք, մի հատ շրջենք, ձեզ էլ ցույց տանք ու շարունակենք, հələ ժամ ու կես էլ ունենք։ Հա։ Ժամ ու կես էլ ունենք։ 3 ժամ ու կեսվա ճանապարհ է, բայց այն կեսը հանում ենք։ Հա։ Ինչքան ուզում ես, այնքան էլ հանի։ Պուճուր կեսը հանում ենք։ Ինչքան ուզում ես, հանի։ Ստեղ Ֆրանսիայում տրասաների վրա, չէ՞։ Ամեն ժամը 1 ա լինում։ Ժամը 1, չգիտեմ, 2 ժամը 1 սենց տեղեր ա լինում, որտեղ կիլոմետրով է, 20 կիլոմետրը մեկ ա, 30 կիլոմետրը մեկ ա։ Ահա, 20-30 կիլոմետրը մեկ։ Կար, կուրտկատ բերել եմ, եթե կուզես հագնես։ Չէ, չեմ ուզում, բայց դուռը բացելուց կուշտ Հա։ բացես։ Մի խոսքով կարող ես կանգնել, հանգստանալ, ոտքերդ ձգել, սուրճ խմել, շունիկ եթե ունես, շունիկին ման տաս։ Շատ ճիշտ ձևի են այդ հարցում մտածել։ Հայաստանում էլ չնայած ոնց որ թե արդեն սկսել են, ոչ այդքան հաճախ, բայց ուպս, զգացվում է, որ կա։ Հիմա մեկ վայրկյան դուռը բացեմ, հանկարծ չհպեմ, ոչ մի տեղ, չորմերի ձեռից չենք պրծնի։ Մի նայեք, որ սենց խելոք է։ Որ սենց հանգիստ է։ Ավտոն հանկարծ վնասես, կթողիստե կետ է։ Դու ասում եմ, սպասեք, դուռը զգուշ բացեմ, մի նայեք, սենց խելոք ու հանգիստ է։ Կթողիստե կետ է։ Ավտոյին։ Ինձ։ Ավտոյին դժվար թողես։ Հա, ես էլ եմ, ասի դժվար։ Ամառը ստե այնքան մարդ ա լինում, ժողովուրդ։ Հիմա հաշված հատիկներ են, մեկ էլ մի հատ Մենք և շունիկը։ Վերջ։ Մենք ներս ցույց կտամ, ստեղ հագուկ քանի է։ Ստեղից մի հատ մի բան վերցնենք, սուրճ մի բան ու շարունակենք ճանապարհը։ Շոկոլադ քաղաքային սապարակ։ Ստեղ չկա։ Չէ, ստեղ կոֆե է, մեկի կոֆե կաթով։ Դե ուզում ես դուսից վերցնես, հետո ես գնամ այնտեղ շոկոլա վերցնեմ։ Դու ինչ ես ուզում։ Շոկոլա, տաք շոկոլա։ Մեծ։ Նորմալ չափի, շատ մեծ չեմ ուզում, չէ։ Ամառը լիքն են լինում ժողովուրդը, հիմա շատ քիչ են։ Մարդ չկա, ինչ հանգիստ է։ Շոկոլան խմենք, նստենք երևի ինտեղ խմենք, բայց դուրսը չենք խմելու, քամի ա ու ցուրտ ա։ Ես համաձայն չեմ։ Մտածում էիր ավտոմատ ա բաժակը դուրս գալի, չէ՞։ Ավտոմատ։ Լսար, չէ՞, ես ինչ ասեցի, որ ես դուրսը չեմ խմելու։ Էս իմն ա։ Շատ ա, հա, դու վերցու, բայց էս ինչ շատ ա մեջը։ Էսի փոքրն ես վերցրել հաստատ։ Հա, նու շատ էլի։ Լավն ա հոտը։ Ու տաքացնում է, կարևորը։ Մրսոց։ Սպասի։ Իմ համար լավ է։ Ես շատ քաղցր չեմ սիրում, որտեղ որ շատ քաղցր է լինում, հետո տհաճ է դառնում այդ կակաոն կամ տաք շոկոլադը։ Համար իմ համար էս լավ է։ Ես կաթը խառնում եմ շոկոլադի հետ։ Молодец։ Բայց քո բաժակը փոքր է, իմը մեծ է։ Մախինացիա արեցի։ Ոնց է կրիշկա կա, գիտես, չէ, որ կարաս դնես ու կրիշկայով խմես։ Չէ, չեմ ուզում։ Ուղղակի էի ասում, հա։ Էսի պաստապկան է իրա։ Բայց մեզ պետք չի, մենք հիմա խմում ենք, հետո նստենք ավտոն մեկը։ Բայց հիմա շատ է։ Չէ, զգուշ տաք է։ Ընդեր նստենք, խմենք էդ հա։ Լավն է։ Նստենք ստեղ, որտեղ։ Այնտեղ, նայ, լիքը տեղ կա ազատ։ Կարանք նստենք, հանգիստ խմենք, արի։ Այս բարձր տեղը։ Հա, գնանք հեռու։ Գնանք հեռու, հեռու։ Այն, ստեղ ես դիվանիների։ Չէ, Ավելի հեռու։ Գնանք դիմացը, նայեք, ստեղ շունիկի համար ջուր ա դրած, որը, եթե ուզեն շունիկները, ստեղ վերևը, թե այն հետև։ Ոնց կուզես, իմ համար մեկ ա։ Արի ստեղ, դե շատ հեռու գնացիր մի քիչ։ Չոտը շատ հեռու գնացիր։ Ահա, նստեցինք, նստենք մեկ կակայուն խմենք։ Ա, լավն է։ Լավ է, չէ՞։ Իսկականից ոչ մի բան չես ուզում հետո, քաղցր մի բան։ Չէ, ես արդեն երեք ես մենք կերանք, ուրեմն լիճի կերանք։ Էլի նոր տարվա փարթին շարունակվում է։ Հա, Այս նոր տարվա լավ է, սարքում, սարքում ես, հետո մի քանի օր բան չես սարքում։ Հա, համով է, չէ՞։ Կոֆեից լավ է, հա, հոգնանք, անդադ կոֆե ենք խմում։ Հա, մեկ-մեկ փոխել պետք։ Այո, այո, այո։ Օ, բայց լավ քնա, ես ճանապարհին մի փոքր քնեցի։ Իսկ հիմա դու ստե մտար, որտեղ ուզում էր ես քնից հետնեի, չէ՞։ Հələ ճիշտն ասա, մենակ էի մնացել։ Համարյա։ Ես գիտեմ, որ դրա համար Չէ, մենակ չէ, ավտո ետ է։ Դու ինձ փոխարինում ես քո մեքենայով, լավ։ Այս մարդը շոկում է, ասես, շորը թափ տալով է։ Բայց Քրտնել է, այստեղ լավ ցրտին։ քամի է, հա։ Հա։ Մեր մոտ քամի չկար, բայց այստեղ լավ քամի է։ Ճանապարհին տեսեք, որ արև, տաք։ Հասանք ստեղ, սառնամանիք է։ Սառն է, հետաքրքիր է։ Բայց էլի ահագին ավտո կա, երևի ժողովուրդը արձակուրդից, ամեն մեկը հետա վերադառնում տուն։ Իհարկե։ Կամ էլ հակառակը արձակուրդ է, որտեղ շատերը հունվարի առաջին շաբաթն են վերցնում արձակուրդ։ Հա։ Օրինակ, առաջ ես հունվարի առաջին շաբաթն էի վերցնում արձակուրդ։ Ես այս տարի է, որ այս շաբաթը վերցրեցի։ Չնայած որ ուզեի էլ ինձ չէին տա, այն վաղ, մյուս խանութի վախտով։ Սիրեցի։ Քաղցրություն է բանամ։ Հա, որ շատ քաղցր չի, լավ է, հաճելի է։ Տնական կակաո է։ Հա, համով է։ Համով է, համով է։ Ես ինչ կարծեցի, ասում եմ վաղը կարող եմ գրեցել մարդիկ գնան վիզիտ անեն։ Ուրախանալ։ Ցանկ ասեին bonne année։ Ներողություն։ Դեռ մեկ ուրիշ տեղ էի գնացել հանգստանալու։ Նրանք էլ շատ լավն էին։ Իրոք, իրոք շատ շատ լավն էին։ Ու մեր հայրին շատ են սիրում։ Էլի լավ ժամանակ անցկացրել։ Ուզում էի հաշվել, քանի անգամ ենք մենք արդեն եղել Ղավդանում։ Բայց չկարողացա սա հաշվել։ Չես կարողացա հաշվես, մենք սկսել ենք որտեղ։ 5 տարի առաջ։ 5 տարի առաջ։ Երևի։ 5 տարի առաջ, ամեն տարի ու անցած տարի երկու անգամ եղել ենք մի շաբաթվա կտրվածքով։ Հա, մայիս ամսին անցած տարի։ Հա, հա, միջը ամառը չէր։ Ամառը չէր, չէ, ամառը Հայաստան էինք։ Ամառը գնացինք Հայաստան։ Հա, ժողովուրդ։ Տենց բան էր։ Ոչ, մի երկար է ճանապարհը մի տեսակ, չէ՞։ Հիմա ավելի արագ կհասնի։ Չէ, որտեղ արագությունը չարցրել են, 90 լիմիտ է դրել, բայց Հա, դրա համար դանդաղ են։ Տես է, էլի հակառակ կողմը արդեն բուժում է, հա։ Չէ, շատ են, շաբաթ օր է, հետո։ Հա։ Այստեղ տենց է, շաբաթ ու կիրակի օրերը տրասաները լիքն են լինում։ Շաբաթ հիմնականում, որտեղ արձակուրդը տալիս են շաբաթ, վարձով տները տալիս են շաբաթ, շաբաթ, դրա համար էլ տենց է։ Հա։ Օրինակ Իսպանիայում տենց չի, որ ուզենաս, կարող ես տենց երեքշաբթի, երկուշաբթի, Հա, Իսպանիա տենց բան չկա։ Այստեղ անպայման պետք է շաբաթից, շաբաթից, շաբաթ։ Շաբաթ, շաբաթ օրից։ Շաբաթ օրից, մինչև մյուս շաբաթ օր։ Չես կարող շաբաթ օրը վերցնես, օրինակ կիրակի դուրս գաս, չէ։ Շաբաթ օր, շաբաթ։ Բա, Հայաստանում էլ չկա տենց բան։ Նորմալով չկա, ես չեմ որ օր նշանակել։ Որ օրը ուզում ես, այդ վախտը դուրս ես գալիս։ Բայց ուզում եմ ոնց որ կամաց-կամաց փոխեմ ձևը, Բանի համար, չէ, խցանումի համար։ Կամպինգներ, բաներ կան, որ տալիս են արդեն ուրիշ Որտեղ շատ է խցանում լինում։ Սա Ֆրանսիան միաժամանակ երթում է արձակում։ Մենք մի տարի էս 3.5 ժամանոց ճանապարհը 8 ժամում ենք հասել տուն, չէ՞։ 8 ժամ քշել, որովհետև ահավոր խցանում էր այդ տարի, ահավոր։ Ինքն էլ հիվանդ է, դի կորոնավիրուսի վախտ է։ Գնալուց ես էի հիվանդ, հետ գալուց Արմենն էր հիվանդ, տենց հիվանդ 8 ժամ քշեց։ Բայց ոչ մի մեդալ չտվի։ Մեդալ եմ տալի քեզ։ Ոչ մի դիպլոմ չտվի։ Ոչ։ Կլինի, ես քո մեդալը լինեմ։ Դե դու որոշ արդեն մետաղ ա, արծաթ ա, բրոնզա, թե ոսկի ա։ Թե։ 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 Ադաման։ Թե։ Թե ինչ։ Ժեշտ։ Նենց որ ես եմ քո մեդալը։ Всё։ Ծառ է։ Չէ՞։ Գոլեց, գոլեց։ Չէ։ Այո։ Ուրեմն ես կնստեմ ավտոն, չէ, ես թարգել եմ, չեմ ծխում։ Դե կթարգեմ, որովհետև այսպես սուր ժամանակ մրսում էի ու ծխում էի։ Էս է ժողովուրդը կհավատա։ Ես բան ասի լինի էի։ Էս կոճակը։ Պասպորտի կոճակը։ Հա։ Բայց իմ մեջ կարող ծխես նոր հելեն։ Կուզես ստեյց դուրս գաս ծխես։ Չէ, ես խմեմ։ Հա, սա։ Արի ստեղից ծխի։ Օ, համով է։ Դուռը բացվում է, սառնամանիք է դառնում։ Մարդը ծխելու համար հելի դուրսը սառի։ Մի հատ իրա ասել։ Բայ դե անելու բան ա։ Ինչ հա թե ծխես, հելնես էս քամու կանգնես, սառես։ Որ ասում են ни за что։ Нет։ Դուռն է բացվում է սառը։ Սա արագ կծխի, որտեղ գցեմ։ ինչ-որ բան ասեց, բայց չհասկացա ինչ ասեց։ Կամ ասեց ցուրտ չի դուրսը, ավելի տաք է, կամ էլ հակառակը ասեց ցուրտ է։ Բայց ցրտի մասին արդեն գիտեինք։ Տեսնեմ, գնամ արդեն։ Կա՞։ Դու ես գալու։ Ա, երևի փակ ա այնտեղ դրա համար։ Ստեղ գիտեք ինչ կա, նստում եք ու հեսա թեքեմ իբրև թե ես բան եմ անում, նայեք, այն աղջիկը ոնց որ հեծանիվ քշի, տենց ինքը իր հեռախոսը զարյադկա է տալիս, ու էդն է սպորտ է անում, էդն էլ հաց է ուտում, կոֆե է խմում ու տենց ինքը առողջ ապրելակերպ է վարում։ Էս էլ երեխեքի համար ինչ որ տեղ է, մտա։ Պահ կվենք, տենանք Արմենը մեզ կգտնի, գալիս է հələ մի րոպե ժողովուրդ։ Հələ տեսնենք կգտնի մեզ թե չէ։ Սենց կանգնենք, նայենք։ Տեսած կլինի, ես վստահ եմ։ Չէր կարող։ Տեսա, ասի տենամ ինձ կգտնես, թե ման կգաս։ Օրինակ մենք է պետք է նստենք, այս հեծանիվից քշենք այս աղջիկա պես, որ առողջ լինենք։ Վերջ, պաուզանք։ Հոսանք ես տալի, Հա գիտեմ, զարյադկայի համար է, գիտես, չէ՞, հեռախոսը զարյադկա ես դնում ու հեծանիվ ես քշում, որ Եթե հեռախոսը շատ նստած է, նշանակում է, որ դրել լավ կհոգնի։ Որ դրել լավ կձգվի, ես կասեի։ Մուսկուլ կունենաս, մուսկուլ։ Всё, գնացինք։ Օ, այն վերևն է, ինչ սիրուն է։ Սարի վրա։ Շատո, չէ՞։ Չէ՞։ Հա, ինչ։ Ամրոց։ Ամրոց, ամրոց։ Ամրոցը շատո չի։ Բա ո՞րն է։ Հա։ Ամրոց է մի խոսքով ժողովուրդ։ Չգիտենք ում ամրոցն ա եղել, բայց շատ ցուրտ ա։ Սորերենք։ Ձեռս բռնել ես, որ ավտոյից չընկնեմ։ Հա, բա։ Այո, всё։ Թող։ Всё, թողում ես։ Մի հատ Չես թողում, ոնց որ մի հատ ճանապարհ անցնենք։ Չէ։ Բա։ Մի հատ շորը գցաս։ Ինչ։ Ա, բանի մեջ եմ դրել։ Բարդաչոկը չգիտեմ հայերեն ոնց է, չսկսեք ժողովուրդ։ Գրել էիք, որ ես մրսում եմ, դուք էլ եք մրսում։ Հենց եմ ցույց տալի, որ անհնար է չմրսեք։ Արմ, սառա։ Սառա սատկա։ Էդի բան, հա, հա, չէ, դրա համար է։ Ասի դրա համար չի։ Բաս ես մի փագի։ Խոշիշ լավ տաք է ավտոյի մեջ։ Հələ մի վայրկյան ձեզ սիստեմին։ Ուй։ Ամեն մազերս մի հատ կդզեմ, որովհետև քամին ավիրեց մազերս։ Այ։ Այս մազերիս համար է պետք է գնամ։ Հուսով եմ այս ամի ժամանակ կտրամադրեմ, որ գնամ։ Այսպես փիս բնավորություն ունեմ։ Հենց հերթը հասնում է ինձ, ես երբեք ժամանակ չեմ գտնում։ Հա, այսօր վաղն եմ գցում, այսօր վաղն եմ գցում։ Հեռախոսները գցվում։ Արմեն ավտոն շարժում է, սրբում է։ Լվացինք, բայց ջրի կաթիլները մնացել է պարբրիսի վրա։ Դուր չի գալի իրան այդ փաստը։ Էսի գցենք ստեղ։ Օй, ժողովուրդ, հա, ինչ է ուզում ասի։ Օրը հերիք է հեռախոսը շարժես գցես, վայ, չի թողում ձեզ հետ շփվեմ։ Այս չի քյորում, սրբում ավտոն սենց ալնում։ Խորացել է։ Օխ, ինչ է, մտքից թելը կտրեց։ Հա, ինչ է ուզում ասի, ժողովուրդ։ Եթե դուք տենց չեք անում, ձեզ խորհուրդ եմ տալի, դուք էլ տենց անեք, մեկ-մեկ երեխեքից փախնեք։ Իհարկե, եթե պահող ունեք, նույնիսկ փոքր երբ որ լինեն, այդ վաղ թե արագ փախնեք։ Մեծ ժամանակ вообще փախեք ու փախեք։ Ընտանեկան հանգիստը իհարկե շատ լավն է, միասին ժամանակ եք անցկացնում, հիշողություններ եք լիքը ձեռք բերում, բայց սենց զույգով էլ առանձին գնալը պիտի մի ուրիշ հաճույք է, որովհետև քեզ ավելի ջահել ես այդ րոպեին զգում, ավելի ոնց որ քո զուգընկերոջ հետ ժամանակ ես անցկացնում, առանձին ձեր հիշողություններն եք ձեռք բերում։ Մենք արդեն երևի ինչքան մի 6 տարի կլինի, ինչ սկսել ենք մենակ տեղ գնալ, մինչև այդ չէինք գնում, ճիշտն ասեմ, բայց մի տարի Արմենի ծնունդի նվեր արեցի, երկու օրով Կան գնացինք, այնտեղ հանգստանալու, ժամանակ անցկացնելու, Արմենի ծնունդը հունիսին է։ Հա, ու ոնց որ նենց ստացվեց, դարձավ կարելի ասել ավանդույթ, ամեն տարի իր ծննդյան օրը ու իմ ծննդյան օրը մենք նշում ենք երկուսով, կամ մի օր առաջ ենք գնում, կամ երկու օր առաջ ենք գնում ծնունդից, նշում ենք, ոնց որ նշելը ո՞րն է, այնտեղ ժամանակ ենք անցկացնում, հետո գալիս ենք երեխաների հետ էլ առանձին ենք անցկացնում ժամանակ, բայց սարքել ենք սովորություն, ու հիմա տենց ենք անում, ու անցած տարի ամսի 6-ին, 6-ին էր թե 7-ն էր, իմ ծնունդն էլ մայիսին է։ Մայիսի 7-ն էր երևի թե Արմենը այդ տեղն էր վերցրել, գնացինք իմ ծնունդի համար, մինչև ամսի 10-ը մնացինք, իմ ծնունդ ամսի 10-ին է։ Ամսի 10-ին հետ վերադարձանք տուն ու երեխեքի հետ գնացինք ռեստորան ծնունդս նշելու, բայց սարքել ենք այլ ասել ավանդույթ, որ մեկ-մեկ պետք է առանձին դուրս գալ, մեկ օրով, երկու օրով, եթե ստացվում է երեք օրով, բայց արժի։ Եղել է նույնիսկ չենք գիշերել։ Ասում եմ, քշել ենք, գնացել ենք, ամբողջ օրը վայելել ենք ու հետ ենք վերադարձել ու որ օր ա լինում, պահ ա լինում, նստում ենք, հիշում ենք, էս արինք, էն արինք, ճիշտ է, այն վաղ վլոգներ չէի անում, չեմ նկարել։ Մի քանի հատ ունեմ, կարծեմ, տենց կիսատ նկարած, այդ ռուսական ալիքի համար ա, բայց քանի որ վլոգ չէի անում, տենց չեմ, որ ասեմ վլոգի նման նկարել, այնքան որ կադրեր եմ նկարել, բայց ահագին շատ տեղեր են գնացել, որը որ կուզենայի իրականում վլոգի պես ունենայի, որովհետև մենք էլ ենք հետո նստում նայում ու մեզ էլ ա հետաքրքիր։ Օրինակ, երեկ նստել էինք մեր Հայաստանի վիդեոներն էինք նայում, Հոպարի ծնունդի օրը, որտեղ երեխեքը նարդից խոսացին։ Ասացի իմ հորքուրները լավ նարդի են խաղում ու հիշեցի, որ վլոգի մեջ նկարել եմ։ Ասի դե միացրեք նայեք ոնց են հորքուրներս նարդի խաղում։ Դրանով էլ ա լավ այդ վլոգներով, հետո դու ես վերադառնում, ինքդ քո վլոգները նայում ես, զուտ մենակ հիշելու այդ լավ օրերը։ Հիմա այդ ա, այսօր էլ ենք գնում, որ ոնց են ասում, ֆիքսենք մեր լավ օրերից մեկը։ Всё, սառար, չէ՞ դու։ Բայց ասա լավ արի, որ կուրտկատ վերցրեցի, կարող այնտեղ էլ ցուրտ լինի։ Դե չէ, հելնում առանց կուրտկա։ Կուրտկաս վերցրել ես։ Հա, բա այդ եմ ասում, վերցրել եմ։ Որտե՞ղ ես դրել։ Բագաժնիկ։ Իմ պալտոն էլ եմ վերցրել, քո կուրտկան էլ։ Hand on the wheel, got my pistons pumping, 800 horses running. սպասում ենք տանտերը գա, վառոդների, հա, դարպասների պուլտը տա, որ կարողանանք մեքենան ներս մտցնենք եւ իհարկե արդեն բանալին մեր փոքրիկ տնակի։ Գրեց Արմենը, ասեց հասել ենք։ Իրանք ոնց որ մեծ տունը իրանցն է ու կողքը տենց հատուկ սարքել են ու վարձով են տալիս։ Մարդիկ գումար են աշխատում, ով ոնց կարողանում է։ Այնտեղ մեծ կակտուս կա, բայց հետո ցույց կտամ։ Հիմա չեմ ուզում իջնեմ, չեմ տենում հիմա։ Յո։ Յո, հենա Արմենի հետևն եմ գնում, հենա, հենա, հենա։ Կակտուսն եմ ուզում ցույց տամ, բայց մութ է։ Չէ։ Կակտուսը։ Այն ծառը մեծ։ Մեծ է։ Հա։ Վաղը ցույց կտանք։ Հիմա համ մութ է, համ ցուրտ է։ Ես եմ մրսկան։ Չէ, տենց ցուրտ չի, քամի չկա։ Հա, դե ցուրտ չի, որ դուռը բացած է, ես չեմ մրսում։ Չեմ ասում դուռը փակի, բայց քամի չկա, չէ՞։ Չէ։ Հա, լավ է։ Հա, եկավ։ Հիմա գալիս է մեր պարոնը։ Vous venez d'où, là, de Lyon? Տան, դուռը բացի ցույց տա։ Լավ, դուռը բացի ցույց տա, հետո ես կնկարեմ ձեզ համար առանձին, որովհետև Allez, vous vous rappelez comment ça fonctionne, le jacuzzi? Oui, oui. On rappelle tout ici. Ժողովուրդ, այնտեղից մենք եկանք, հասանք այստեղ։ Անցած անգամ սեղանը կարծեմ այստեղ էր, բայց մենք տեղափոխինք այն կողմ։ Էսի ընդհանուր դուռն է։ Հիմա մենք մտանք ներս։ Ոչինչ չի փոխվել, ստեղ բանն է, լվացկատունն է։ Միս ուրա։ Հա, լվացկատունն է, փոշեկուլն է, որ իբրև թե մաքրենք, սրբենք։ Սա խոհանոցն է, սենց հետաքրքիր լույսով, որը թարթում է, չգիտեմ, ռոմանտիկ են սարքե, թե Չէ, ասից բան։ Ինչից է։ Շատ են օգտագործում հիմա, ոնց որ Այսինքն շատ են օգտագործում։ Չգիտեմ, կաբելը չի ոնց։ Հա, այսինքն կարա ուժեղանա նաև։ Սա այս գեղեցիկ ծառից պատրաստած բնական էլի, նայեք, սենց ցույց տամ, ճյուղերով։ Շատ լավ միտք է իմիջիայլոց սեղան պատրաստելու, խոհանոցը այսպես։ Ստեղ խոհանոցի մոտ էլ են լույսեր, չէ՞ լինում, կարծեմ, լույսեր կար, Արմ։ Հələ մի րոպե։ Հələ подождите, ժողովուրդ, ես հիշում եմ, որ լույս կար խոհանոցի։ Հա։ Դրսի լույսն է, էսի։ Հա։ Ուր ա բա։ Արմեն չուն գնաց ու ինձ թողեց ստեղ առանց լույս։ Հետաքրքիր ա։ Լավ, հեսա որ գա, ասեմ, բան անի։ Միացնի, այս լույսը ստեղ վառում ա։ Ահա, այստեղ կարծեմ սառնարանն ա։ Այո, սա սառնարանն ա։ Ինչ-որ մեկը կաթ ա մոռացել։ Փակած կաթ։ Կաթ են թողել մեր համար։ Արմ, այս լույսը չէր վառում ստեղ։ Բաս։ Հեսա։ Ահա, տես, նայ, մինչև չեկար չգտա։ Առանց քեզ, ես առանց քեզ։ Հա, տարակներն ա։ Կոֆե գնանք առնենք, որտեվ ասեց կոֆե ուզում եք գնամ բերեմ։ Չէ, չէ, մենք էդան կառնենք։ Մենք մեր կոֆեն։ Այստեղ մտնում ենք, հեռուստացույցն ա, պատուհանն ա։ Ստեղ չենք նստել, կարելի ասել, անցած անգամ էլ որ եկանք, ստեղ չենք օգտագործել։ Ոնց դրել էին, այդպես մնացել էր։ Ստեի լույսը, արմ, ուպս, ես ինչ արեցինք, այստեղ լույս կա, չէ՞, կարծեմ, հա։ Ահա, էսի մեր անկողինն ա, մեր խալաթիկները։ Գնանք բերենք, թե Ինչը բերենք։ Հա, երկու հատ սումկա է, շատ բան չկա։ Էսի չկար անցած անգամ, ես չեմ հիշում։ Էսի անցած անգամ չկար։ Չէ։ Էսի նոր են դրել։ Սա փոխարեն ուրիշ բան էր ստեղ։ Հա, այն մետալից որ ուղղակի գցես վաննան, էսի միացրած ա, եթե չէ միացնենք։ Մրսում ես։ Համարյա գոլ ա։ Դե հիմա չեմ մրսում, բայց հետո մրսելու եմ։ Ես նախօրոք որոշեցի։ Էսի է երկու լվացարան, ինձ եւ Արմենչոյին եւ հա։ Եւ լվացնում ենք այստեղ ջակուզին ա, մեր գեղեցիկ պալման։ Ամառը այստեղ հավես է, բայց հիմա մի քիչ սառն ա, նենց որ պետք է ջակուզիից վազելով տուն։ Էս էլ դե պարզ է, թե տաք լիներ, պառկելու համար ա։ Լավ, ես կռուկ տամ, ընդեղով գամ։ Սենց քայլում ենք, ամառը էստեղ ենք, մայիս ամսին ստեղ ենք դրել սեղանը, նստել ենք ստեղ, սուրճ էինք խմում։ Գալիս է Արմենչուն, չէ։ Էսի իրանց տունն ա, սենց սարքել են ու տալիս են վարձով ժողովուրդ։ Էս էլ դուռն ա, որ ասում էի։ Սենց մտնում ենք ներս ու հայտնվում ենք ներսում։ Ոնց է դի լույսերը, Արուսա։ Սա դե նոր ա։ Ուզում ես արդեն գնանք։ Հա։ Օ, դուք սուրճ եք ուզում, չեք դիմանում։ Ռոմանտիկ սարքել։ Okay, լավ, գնացինք խանութ, ժողովուրդ, Արմենը չի սպասում, չի համբերում, մեզի մութ տեղը թողեց։ Առանց թույլտվության։ Կարանք չ... Օհ, ստե ինչ էր, վարդերը ինչ է աճում, որ եկել էինք անցած անգամ։ Հա։ Նայեք, այդքան ցուրտ չի, ես որ առանց կուրտկա դե ինչ եմ հանում, բայց երկար չեմ քայլի առանց կուրտկա, արդեն սառը։ Վերջ։ Նստենք ու գնանք։ Շուտ առևտուրն անենք ու գանք։ Այստեղ սիրուն կաղնիներ կան, բայց կաղնի չէ, շիշկան կաղնին ա, չեմ հիշում։ Լույսը լավն ա։ Մթից հետո լույսը լավ ա։ Հուպ, նստեցինք ու գնացինք։ Բայց մրսա։ Ոյ, ցուրտից որ գալիս ես, տակ մրսում ես։ Սի մեր սիրած խանութն ա, երբ գալիս ենք ստեղ արձակուրդ, միշտ էստեղ ենք գալիս։ Սիրուն հələ նոր տարի ա այստեղ։ Հավեսին է։ Խիմչիստկայի տեղն ա։ Սիրուն սարքած ա։ Չեն հավաքել լավ ա նոր տարվա դեկորացիաները։ Դինամիկ էիր ուզում։ Չէ, ունենք դինամիկ տունը։ Ինձի կբերես ստեղ խաղամ։ Չէ, կթողես խաղամ։ Այս խանութը երևի վաղը մի հատ կգանք կմտնենք։ Ստեղ լավ բաներ կա ու ես սիրում եմ։ Այո, այո։ Օ, այս հնությունը բեր մի հատ ցույց տամ։ Նայեք, ժողովուրդ։ Կամաց։ Վաու, սրտիկը ձեռի։ Սիրուն վազա է։ Սունդուկը հələ։ Սունդուկ ա, չէ՞։ Ա, սի։ Չէ, истребитель։ Սիրուն ա։ Տեղ արծաթե ա դիշկում։ Ա։ Տես առնում են, բերան չել են ուզում։ Չունես, բեր ծախենք։ Այսինքն ստե մարդիկ բերում են իրանց եղածն են ծախում, հա։ Ա, ա, պարզ է, պարզ է։ Գայլա, չէ՞։ Շունիկ չի, գայլա։ Գույա, էս էլ գույա։ Ահ, շարժվում է ժողովուրդը, նայեք։ Գայլա։ Բուն լավն ա։ Բայց չեն վաճառում, չէ՞, երևի, ուղղակի է դրած։ Չգիտեմ։ Ծաղիկների աշխարհը, շատ սիրուն է։ Սիրուն ծաղիկներ կան։ Սյան ծաղիկները, կատուները կվախենան։ Չէ, չէ։ Կատուները մեզ հերիք են։ Մի հատ էլ հələ բու ու շունիկ տանենք։ Մի տարի էստեղից առել էի սենց ապակից, բայց մեր մեծ պիսիկը կոտրեց։ Սրանք չորացած բնական ծաղիկներ են դաշտի։ Սիրուն են։ Լավ, փախանք ստեղից։ Ստեղից մեզի ոչինչ պետք չի։ Հա, սիրուն բաներ կա։ Ծաղիկներ տեսականի լավն է։ Ոնց թե նոր տարվա բաներից է մնացել։ Ու վերջացավ։ Հա։ Մեր խանութում էին վաճառում չթորոմով, բայց ես չեմ սիրում։ Հա, բայց ես չեմ սիրում։ Հələ ես մեծերը կարող է ինչ-որ բուկետ հավաքես։ Բաներն են, արհեստական չեն, բայց չեն թորոմում, որտեվ հատուկ ձև են մշակել։ Այստեղ սենց գեղեցիկ։ Էլի, տան համար է, էլի։ Ով սիրում է սենց տունը դնի, փայլուն, արձանիկներ։ Օ, բարձ, նայ, ասում եմ, մի հատ առնում ես, երկրորդը անվճար։ Հիմա չէ, բայց կարող է մեկ էլ տեսալ, վաղը գանք, առնենք, տանենք։ Նանիկը չուներ բարձ։ Ասում էր բարձս փոխելու է։ Հա, բայց լավը չի։ Լավ, այդ դրանք վաղը, որտեվ հիմա հավես չկա։ Բարձ նայելու։ Փիլասոսն նայեմ։ 169։ Հա, բայց երևի բան չէ, էլի։ Հա, բայց լավը պետք է լինի, կարող է լավը Չէ, չլինի։ լավը չէ։ Կարող է լավը չլինի։ Այստեղ խոհանոցի պարագաները։ Մենք գնանք կոֆե վերցնենք, սուրճ, մի քանի հատ երշիկի տեսակ։ Օ, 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 օ։ Ասես։ Մեծ։ Հələ էսի նայ, Արմ։ Շամպայն գլխի չափ։ Սրանք Սուրբ Ծննդյան Նոր տարվա նվերներ են, որ առնում են այստեղ, մեկը մյուսին են նվիրում։ Ես այս փաթեթավորումը արել եմ ժամանակին, աշխատել եմ, այսինքն աշխատում էի որպես ստուգող, ղեկավար, գրուպայի ղեկավար էի ու ստուգում էի, որ ճիշտ ձևով ասված դնեն, որտեվ սխեման պետք է սաղ նույնը լիներ, ու վերջնական որ ստուգում էի, շատ վաղ ես էի սենց փաթեթավորում, որտեվ ամեն մարդ չի կարողանում, որպեսզի ճեղքվածներ չմնա։ Էդ ով էր։ Էդ ինչ էր։ Հրաշտացին։ Ես մեր զուբնոյ չոտկերը չեմ բերել, Ատամի խոզանակները։ Պետք է մենք մի հատ չէ, էլի, երկու հատ Ատամի խոզանակ առնենք, որովհետև չունենք։ Հա, գնացինք կալգուտկաների տեսականի։ Լիքը ոտիկ։ Իհարկե մենք չենք եկել հագուստ գնել, այնպես որ հագուստ չեն գնում։ Արի։ Չէ, չեմ ուզում, ես սենց լեն բաներ չեմ հագնում։ Օ, նայեք, սա գինու տակառներն են վերևում և իհարկե շշերի տեսականին։ Եվ կարող եք մտնել և ընտրել ինչքան կուզեք, ինչ կուզեք։ Всё, սոկ ուզում ես, Արմ, սոկ վերցնում ենք։ Խմիչք ես էլի նայում։ Չէ, ես բաներ եմ, հա, ես։ Ինչ է։ Հա, հեսի Արմենի սիրած Jack Daniels-ն է։ Մենք սրանից հələ չբացած ունենք, գիտես, չէ՞, այս սրանից մի հատ տունը։ Սրանք է լավ է։ Ստեղ էլ խմիչքները, էլի ցուցադրված։ երկրի է։ Կիրիա։ Օ, էսի քո այն վիսկից չի, որ նվեր էիր ստացել։ Դոն պապա, իհարկե սենց մեծը չէր։ 390 եվրո է մեծը։ Քո ստացածը փոքր շիշն էր։ Արաղի մեծությունը մի հատ նայեք, ժողովուրդ, ձեռքս։ Ու էսի որ ավելի մեծ է։ Ուլալա, հələ ինչ հաստ է։ Անկուշտ խմողների համար է։ Սրանից ունեինք, վերջացել է։ Ուրիշ գույն էլ ունեի, բայց չեմ հիշում, որ գույներ, այս գույնը չէ։ Ա, հա, էլի այս գույնը ունեինք։ Ինչա որ։ Ինչ ես տեսել։ Էս ինչ է, լիկյոր է, հա։ Ամեն ինչ մեջը կա։ Ինչ գտել են, մտցրել են շշի մեջ, նայեք, ժողովուրդ։ Սյան ջրերն են, ռոմ, բնական ռոմ, ռոմն է, սարքած։ Կամպոտ են սարքի հայկական։ Պրոստը ալկոհոլով։ Պրոստը բանով, ինչ են ասում, սպիրտով, սպիրտային։ Հենիսի։ Մենք ավելի էժան առանք, չէ՞։ Ստեղ 49, 90, 50 եվրո է։ 54 եվրո։ Չէ, հա։ Հա։ Ու քիլո որի գնացինք, մենք խմիչք չենք ուզում։ Իմպերիալ։ Գազով չէ, չէ։ Ոնց կուզես։ Գազով, ուզես գազով։ Արի գազով վերցնենք, ոչինչ։ Կարանք օրանժինա վերցնենք, կուզես օրանժինա, թե չես սիրում։ Այդ փոքրը հերիք է անում։ Մեկ էլ ջուր, արի առաջանանք այն կողմն Սենց էլ տա։ Սենց փոքրիկ, սենց վերցնենք։ Սենց էլ տա։ Էդի բացովի է, էսի ռեզբայով է։ Բայց ոնց որ էլ չկա էս մի հատն է։ Հա, մի հատը հանել են, հատով են առել։ Որտեւ էսի հատով էլ են առնում։ Լավ, մի հատ սենց փոքր շիշը նորմալ է։ Արի անձեռոցիկ պետք է վերցնենք, մեկ էլ ջուր վերցնենք։ Չէ, անձեռոցիկ վերցնենք, ջուր վերցնենք։ Չգիտեմ, տանը երևի մի բան ուտենք, որ դուրս չգանք էլ, հələ տեսնեմ ինչ ա ասում Արմենչում։ Ես որ դուրս գալ չեմ ուզում, այս քանի օր անդադ դուրսն ենք ու հոգնել եմ արդեն դուրս ելնելուց։ Մենակ մեզ անձեռոցիկ ա պետք, անձեռոցիկը ոնց որ այն կողմի վրա է, եթե չեմ սխալվում։ Սրանց մեզ պետք չեն, մեզ պետք է անձեռոցիկ, հա, հեսա։ Գտացի։ Եկեք հենց էս խանութի ֆիրման է վերցնենք։ Թող հենց սա լինի, որովհետև կարելի է երևի չիպս վերցնել։ Մեկ Արմենին չկորցրի, մեկ Արմենին գտնենք։ Արդեն կորցրեց Արմենը ինձ։ Արմ։ Արմ։ Դու լսոկերի մոտ ես մնացել։ Ես գնում եմ մի հատ չիպս վերցնեմ մեր համար, երկու բաժին են կողմ եմ։ Երկու բաժին են կողմ եմ։ Հա։ Սոկի կա հələ նայում։ Տեսնենք ինչ չիպսեր կա։ Արմենի սիրած չիպսը էս է։ Եկեք մի հատ սրանից վերցնենք։ Իրա սիրած չիպսն է։ Ահա, իմացաք։ Իսկ իմ սիրած չիպսը, հեսա որ գտնեմ, ձեզ էլ ցույց կտամ։ Եթե լինի իհարկե իմ սիրած չիպսը, գլուխս կգովամ։ Կա, ուղղակի չկա հիմա։ Էս տիպի է իմ սիրածը, բայց չէի ուզենում սենց տուփով, ուզում էի տոպրակով, բայց լավ, այս սենց կանաչիներով, բայց ընդհանրապես սոխել էր լինում հետը, ուրիշ տուփ էր, բայց չկա այդ տուփը։ Հա, ես հիմա նեղանում եմ արդեն այս խանութից, ես էլ մյուս անգամ չեմ գա այս խանութ, որովհետև իմ սիրած չիպսը չեն բերել ու չեն դրել, բա չեն ամաչում։ Լավ, վերջ։ Աղից պրծանք, էս չիպսի աղից, էլի։ Ուր Արմենչոն։ Արմենչո։ Արմենը սոկերի դեմն է։ Գնանք պանիր, մանիր, այն կողմի վրա է, բայց։ Ահա։ Պիվա չենք ուզում։ Ինչ։ Պիվա։ Չենք ուզում, չէ՞։ Չենք ուզում, չէ։ Մենք պիվա չենք խմում։ Այն մեծ շիշը, չէ՞, այն որ չգիտեմ ինչ չէ, ձեռնոց, Ալյոնան գտավ իր ձեռնոցները, ժողովուրդ, ու առավ։ Մտածեցինք այնտեղ ա թողել, գնաց առավ, բայց պարզվեց, որ տանն էր, հետը բերել էր տեղաշորի մեջ։ Սուշի ես չեմ սիրում, չեմ ուզում։ Չէ, կրևետկա չեմ ուզում, որ։ Հա։ Չէ, էստե ինչի մտանք։ Ուղղակի։ Ուղղակի։ Հա։ Պայելա։ Այսի Ալյոնայի սիրած ձուկն է, որ առել է այն օրը։ Ահա։ Գիտես ինչ, բեր մի հատ սրանից վերցնենք, էսի համով ա։ Էսի կտաքացնենք դուխովկայի մեջ։ Համով ա, էսի դու էլ ես կերել, սիրել։ Սիրես։ Խոստանում եմ։ Ահա։ Էսի շների համար է։ Օ, համարյա կռաբիկ չի մնացել, որ գալիս էինք, ավելի շատ էր լինում։ Ահագին կռաբիկներ էին լինում, էս մի հատն ա մնացել։ Եկել էս քուջուջ աղբերները։ Ինչ ենք վերցնում ուրիշ։ Ահա։ Սրանք համով չեն, նորմ։ Հիշում ես, որ ինչքան վերցրել ենք, չենք կերել։ Ստե պատրաստի ուտելիքներն ա, կարտոֆիլ կա։ Ինչ կա ուրիշ։ Պայլա, տենց բաներ է։ Պայլա չկա ստեղ։ Դե պայլա է, հա, բայց հավով ա։ Կա հավով, նո, հավով պայլա չեմ սիրում, ես սիրում եմ կրևետկայով։ Այնտեղ կար, բայց լավը չէր երևում։ Ստեղ սենց բրթունջներ, պիցցա, որ դնես միանգամից դուխովկա։ Չես ուզում, չէ՞։ Հետաքրքիր է։ Տենց համով բան չկա, չէ՞, որ ուզենաս առնես, հա, պատրաստի։ Գիտես ինչ մտածեցի։ Իսկ եթե գնանք պատրաստի ինչ-որ մի տեղից վերցնենք ու տանենք տունը ուտենք, չէ՞, տես չանենք։ Не хочешь так։ Սենց երշիկ է, չես հոգնել երշիկներից, ես հոգնել եմ արդեն։ Մի տեսակ։ Հե՞։ Նայում ես, նայ։ Ես որ հոգնեցի արդեն ես երշիկ-մերշիկներից։ Ստեղ կուսկուսա տիպի ինչ-որ բան կա։ Լազանյա սումոյով։ Ահա։ Ստեղ սենց պատրաստի բաներ կա։ Լավ բան չկա։ Լավ բան չկա, հա, ես էլ եմ էդ ասում։ Կոֆե չնայեցինք։ Արի նախաճաշի մոտ ենք, դեսերտների վերցնենք, հետո էդան կոֆե վերցնենք Չէ, հետո միանգամից։ գանք ստեցեք։ Արի։ Ոնց ասես, շեֆը դու ես։ Որոշեցինք կոֆեն առնենք։ Մի քանի հատ համով։ Ինչ է, ժողովուրդ։ Ի համով բան արել, մենք սենց բան մեր խանութում ես չեմ տեսել։ Վերցնեմ փորձենք։ Սուրճ առնենք, քաղցր առնենք, այդ ձուկն են վերցրել, էդի կպահենք ու գնում ենք չինական ռեստորան։ Այնտեղ կուտենք, հետ կվերադառնանք տուն ու վերջ։ Ու վաղը դուրս կգանք, բայց զուտ ման գալու համար։ Էս սրանից մեր մոտ չկա, վերցրել եմ փորձենք, համով բան է երևում։ Մազերս խի ա սենց հոգնել այսօր ինձանից։ Հա։ Մի հատ վերցրու, հա, որը կլինի, հա։ Չէ։ Բայց չկա ոնց որ շատ տեսականի սուրճի, հա։ Էսպրեսո։ Հա, երկու հատ ինչ ենք անում։ Կյախտը նուաղը լավ է, չի։ Էս սև քարտը։ Չէ։ Ոնց վերցրու, ոչինչ, հետներս տուն կտանենք։ Եթե չկա քո ուրիշ ուզածը, ինչ անենք։ Հա, grand-mère-ն էլ վատը չի։ No, no, no։ Կոֆեի գուրման է, ինքը գիտի, որ կոֆեն ինչ համ ունի։ Ոնց որ ինքն է որոշում, որ կոֆեն առնենք, իսկ քաղցրը ես եմ որոշում։ Մենք արդեն Գնանք քաղցրը վերցնենք ու գնանք, հա։ Կոֆեի համար առավոտվա ու այսօր խմելու ենք կոֆե։ Давай։ Չգիտեմ, չգիտեմ։ Հա։ Անպայման։ Անպայման։ Առանց կոֆե եկեք խանութը ցույց տամ, լավ։ Ծիկ։ Խմես։ Ես չեմ ուզում։ Ստեղից ուզում բան չի։ Չէ, ինձ պետքա, ուպս, կներես։ Ինձ պետքա մենակ էդան քաղցրի բաժին ալ։ Ինչ։ Ստեղ կա խի մալինա։ Հա։ Հեսա կնայենք, լավ։ Մի հատ տեսնենք քաղցրից ինչ կա այստեղ։ Համով, համով բաներ կա։ Որ ասում է, глаза разбегаются, глаза разбегаются։ Մնում է համով լինի։ Тирамису нет։ Тирамисուն ինձ երբեք դուր չի եկել, ոչ ռեստորանի, ոչ խանութի։ Սենց էկլերները կան։ Նայ, կոնֆետով բուկետները։ Հոպ, ձմեռ պապին։ Ինչ ես ուզում, Արմ, ինչ-որ բան հավանեցիր։ Չէ, ես էլ չէ, հələ որ։ Գիտես ինչ կարելի է վերցնել, այն որ դնում էինք միկրովոլնովկայի մեջ հալվում էր, է, շոկոլադից են։ Դա յոգուրտի բաժնում է լինում։ Կարող է գնանք տենց բան վերցնենք, մեկ էլ այս կողմից տեսնենք կրուասան բան կա, հեսա։ Հələ արի այս կողմը նայենք։ Ապա, ապա։ Այս արի, հեսա գտա։ Արի, արի։ Այս սրանց հետ եմ, սրանք շատ համով են։ Գտա, Օ, ես գիտեի Արմենն է այս մարդը։ Արմենը ինձ չի լսում, 3 հատ է 5.50, 6 հատ վերցնում ենք, այսինքն 2 տուփ, ամենահամովն է սրանք, շատ համով են սրանք։ Արմ, գտա հեսա։ Համով են սրանք շատ։ Դու ուրիշ բան էլ ես նայում այստեղ։ Ուզեք սրանից սարքենք իրար հետ։ Էսի Պարի Բրեստ է կոչվում։ Չէ, գիտեմ, ուղղակի ցույց եմ տալիս, եթե կուզեն միասին պատրաստենք։ Այստեղ մուսով սենց թխվածքներ կա։ Տեսականի շատ չի, երևի որ իրիկուն է արդեն, հավաքել են ահագին բան, այսինքն վերջացել է, ոչ թե հավաքել են։ Ինչ որ ուրիշ բան ես ուզում։ Դու սենց բաներ էլ ես սիրում, կարող ես սենց վերցնեմ քո համար։ Սրանից երևի դա։ Դե վերցրու։ Էսի բան է, չէ՞, սմարություն է, չէ՞։ Ինչ ա գրած վրան։ Տարտալետ, ինչ։ Միրտի։ Միրտի է։ Միրտին են, միրտին է։ Էփել են, պստիկացել է։ Հա, համով կլինի։ Սմարոդինա չի, միրտի է։ Վերցնում ես, ուզում ես։ Համով կլինի, ա։ Շատ թթու չի լինի։ Մալինա, բա, Չէ, չէ, չեմ ուզում։ Всё։ Հա, հաց պետք է, որտեվ եթե այդ բանը վերցրել ենք, էդի հացով պետք է ուտենք։ Որ մեզ հաց էլ ա պետք։ Էս ինչ լավ փափուկ է։ Արի մի հատ սենց վերցնենք։ Լավ փափուկ է։ Լավ փափուկ է։ Ուրիշ տենց, սենց կուզես։ Սենց վերցնենք։ Չէ, փափուկ է։ Կուզես սենց փոքրիկներ։ Էդի։ Okay, всё, չէ՞։ Գնացինք։ Պասան վերցնում ես, թե Չէ, իմ վերցրեցի ինձ հերիք, հա, հաքին վերցրել եմ։ Հիշում ես, մի անգամ ստեղից մի բան առանք, Ալյոնան շատ էր սիրել, բայց չեմ հիշում ինչ էր, ժողովուրդ, անկեղծ չեմ հիշում, բայց հիշում եմ մի բան վերցրեցի, Ալյոնան շատ էր սիրել, իրոք չեմ հիշում, գիտես, տարանք տուն, Ալյոնան հավեսով կերավ, բայց ինչ էր։ Հա, սենց բաներ, չէր։ Չէ։ Հաստատ, սենց բաներ էր ինձ։ Չեմ հիշում ինչ էր, կամ էլ չկա արդեն, որտեվ աչքովս չի գնում, չեմ տեսնում։ Հա, գնացինք։ Հա, գնացինք։ Կարող այս կողմում լինի, բայց չէ, չկա։ Всё, գնացինք կասա, հենց տեղ էլ կանգնենք։ Հա, սրանք էլ ա լավ։ Կամ էլ ստեղից եմ վերցրել, ինչ որ մի տեղից վերցրել եմ։ Սրանք մենք վերցրել ենք։ Սկիզբից։ Չոր չի։ Ուզես, ուզում ես։ Դե նայեմ, բայց մի քիչ, հա։ Հետո սա լինի։ Հա, վերցրու դե մեկ, էս է բանա, հա, միրենգա է։ Նյամ-նյամ։ Ուզում ես։ Դու չէ, ես հա։ Քաղցր է։ Գիտեմ։ Ատամները ցավոք։ Ատամներդ կթափի ասա։ Մենտոս չես ուզում, չէ՞։ Այս երեխեքը ինչ են այդքան սուխուր անում այսօր։ Օն, դե նայ, լիմոնով պեչենի կա։ Մինգդալ, լիմոն, վանիլ, վանիլ, վանիլ։ Բայց ես էլ բան չեմ ուզում ստեղից։ Գնացինք։ Մառոժնի, հա։ Վերջ ժողովուրդ գնացինք։ Գնանք, ժամանակ էլ չկորցնենք իզուր խանութում։ Այո, փախանք, վազանք։ Վերջ, մենք մեր առևտուրը վերջացրեցինք։ Լցնենք մեքենայի մեջ։ Ավելի ճիշտ է, ստեղից հիշում ես, առել ենք բուլանժրիից, ստեղից քաղցրավենիք, բայց դե մեր առածն էլ ա լավը, նույն բաներն ա, հա, տարբերություն չկա։ Վերջ, գնանք վերջինական ռեստորան, շմիները Կամինի հետ ա, Բուխարու։ Տես, բանից ա, պենոպլաստից ա սարքած, ինչ-որ բնական տեսք ունի։ Ես այ դրանից է ասում սարքեք։ Չսարքեցիք իմ համար, դրա համար տարար ինձի Բուխարու մոտ։ В смысле, Магомед идёт к горе, гора առողջություն այդքան է ճիշտ։ Гора идёт к Магомеду, հիմա մենք ենք։ Ինչեր մուրաբա ջեն։ Մենք նայենք արագ։ Ահա, ինչ որ էս ինչ ա, Արմ։ Կաշտան չի էս, երեխեք։ Արմ, էս ինչ ա։ Մատիտ։ Ռոմի մեջ պատրաստած ինչ որ բան ա։ Էսի բլինչիկ ա։ Ա, էսի կոկտեյլներն ա, հա։ Էս ինչ անուններ ա, էս ինչ ամոթ անուններ ա։ Մի նկարի, 17 պլյուս ա։ Հա, բայց համով կոկտեյլ ա, ես միշտ էսի եմ վերցնում, երբ որ գնում ենք կոկտեյլ խմելու։ Հիմա ինչ անենք, որ անունն էլ էդ ա։ Նայ, ոդկա կարամել։ Հա։ Կապույտ լագունա, голубая лагуна, Blue Lagoon. Ça vous dérange pas que je filme? Non? Merci. En fait, je voulais juste savoir, c'est quoi dans cette pot? Là, ici. Ah! Բաբա Ռոմա։ Թխվածք ա ռոմի մեջ։ Մի անգամ պատվիրել եմ, չեմ խորհուրդ տալի, Ռոմ բաբա։ Ռուսերեն Ռոմ բաբա է։ Արագ սրանից է։ Ինչից։ Բայց ինչի մեջ են լցնում տալիս։ Այս բուտելների մեջ։ Շշե։ Մի հատ բան 5 սանտիլիտր։ Ինչ ես ուզում, բայց ոդկա կարամել, անանաս, gingembre։ Հա, դե կարող լավն է։ Լավ էլի ա։ Վերցրու, ես եթե չխմեմ, դու կխմես, անանաս, gingembre։ Հա, ինչ, անանաս, առողջարար ա։ Est-ce qu'on peut vous demander, s'il vous plaît, comment ça s'appelle? Ես նկարեմ, մինչև դու առնես։ Ստեղ։ Այս ռոմ բաբաները ինչքան շատ են ստե։ Կասե էլ ծախելու բան ա ծախում եք։ Всё, ստեղ կոնֆետիկներն ա։ Ուլա, ինչքան կոնֆետ կա։ Եսիքը։ Այստեղ էլ են կոնֆետների տեսականի, ա, շոկոլադ է ավելի շուտ։ Օ, բժշկական նայեք։ Սպրիչը, սիրտ լսելու, այստեղ գործիքներն են։ Հետաքրքիր նվեր ա, չէ՞։ Ինչ որտեղ, օրինակ, բժիշկին տանես, սենց բան նվիրես։ Այստեղ բադիկ ա։ Ոյ, էս ինչ էր։ Էս ինչ ամոթ բան էր։ Ես չեմ նկարել, ժողովուրդ, դուք էլ չեք տեսել։ Սրանք կոտրելու համար ա։ Վերցնես, կոտրես ու ուտես, քանի որ ձեռքով չես կարողանա կոտրես, էդի հաստատ։ Ա, ինչ լավն ա, փոքրիկ սրտիկով կոնֆետ։ Մեկ հատ տոպրակը 3 եվրո, բայց սրանց գները, հա, հեսա, 6,50 մեկ հատը, երեք հատը 17,50։ Այստեղ ինչ կա։ Սրանք նոր տարուց ա երևի, տոներից հələ մնացել ա։ Սի չամիչով ա, թե։ Չէ։ Ուզում էի տեսնել, սի չամիչով ա, բայց ոնց որ չէ, չէ՞։ Չէ։ Չէ։ Վերջ, դուրս եկան, գնացինք։ Արա, վերցիր։ Au revoir, bonne soirée. Merci. Всё, ինչ-որ ռոմ ենք վերցրել անանասով։ Փորձենք, համով կլինի, համով կլինի, համով չլինի, այսինքն իմ համար։ Ինձ թվում է, որ Արմենին դուր կգա։ Բայց ես չգիտեմ, կսիրեմ, թե ոչ։ Դե հիմա գնացինք։ Ժողովուրդ, մենք հասանք, էսի մեր չինական ռեստորանը։ Մտածում ենք առաջինը մենք ենք լինելու, բայց ոչ, լավ ա։ Ստեղ արդեն երրորդ անգամ ենք լինում։ Երրորդ անգամ ենք գալիս այս ռեստորան, առաջի անգամ Նելիենց հետ ենք եկել, երկրորդ անգամ երեխաների, այս անգամ էլ մենակ։ Չէ, Արմենը վճարի, ես նկարեմ։ Այստեղ դեսերտներն ա, հա, նկարեմ գամ, դու նստի։ Ահա։ Այստեղ սալատներ, հա։ Օլիվիե սալատ, տեսնում եք։ Պանիրների տեսականին ա։ Բուրգերներ։ Այստեղ հում տեսականին ա, եթե ցանկանում են, կարանք խնդրենք մեզ համար եփեն։ Ո, կարող Արմենը սրանից ուտի այսօր, չգիտեմ, ես չէ։ Ես չեմ կարա։ Սա սուշի տեսականին ա։ Օ, էսի համով ա երևում, կարելի ա ուտել։ Սա նկարեմ, գնամ վազեմ ափսեները բերեմ։ Եկեք այստեղ, ստեղ տաք ուտեստներն ա։ Հա, հեսա նկարեմ, դու լցրու քեզ։ Փլավ։ Օ, էսի համով ա։ Սինանիկի սիրածն ա։ Այստեղ չգիտեմ ինչ ա։ Հա, պոմիդորով, պարդոն, կարտոշկայով։ Օ, էսի համով կլինի, սունկ ա։ Այստեղ բադիկ ա։ Այստեղ գորտի բդիկներն ա։ Խխունջիկներ, ես չեմ սիրում սենց բաներ։ Սի գաբիո, էսի ձուկ ա։ Համով սպիտակ ձուկ ա։ Արմենը արդեն անցել ա գործի։ Էսի պուլե ա, հավ, հավ ա, սի կրիվետկա, սի ձուկ ա, դե հա, առանց ասելու էլ պարզ էր։ Սի տավարի շատ համով միս է, էս էլ ա համով։ Էս էլ համով։ Ութ ոտնուկ ա փոքրիկ։ Երբեք չեմ փորձել, բայց այսօր աչքիս փորձելու եմ ես։ Սրանք մի վաղ սիրում էի, քաղցր սոուսի մեջ հավա, բայց ես վերջերս էլ չեմ սիրում։ Ստեղ իրանց տրադիցիոնել ու հիշտակ էր։ Տեսականի կա, տեսար ընդ բաներ կա։ Համով բաներ կա ընդ, հեսա ցույց տամ քեզ։ Ստեղ էլ հումերն ա։ Սառուց մարուց։ Ահա։ Շտը կերանք, շտը կշտցանք, լավ կերանք, լավ տրզեցինք, վերջ։ Նստի չմրսես։ Հո, նստեմ չմրսեմ, որովհետև իրոք ցուրտ է։ Всё, գնանք արդեն ու հանգստանանք ու կհանդիպենք վաղը։ Հուսով եմ ձեզ հետաքրքիր էր, հուսով եմ ձանձրալի չէր, եւ այսպես շարունակ։ Մնաք լավ, ձեզ ինչպես միշտ ուղարկում եմ բաճիկ։ Пока։